Բարի էր, մարդամոտ եւ միշտ լսում էր իրեն քննադատողներին։ Հայաստանի ամենաերկարակյաց վարչապետ Անդրանիկ Մարգարյանի մասին խոսելիս նրա ընկերները քաղաքական գործիչները միշտ դրականն են հիշում։ Մեր հասարակությունը, մեր ժողովուրդը, մեր զինվորները, ինչու՞ չէ նաեւ մեր քաղաքական ուժերը գնում են այն ճանապարհով, որը նաեւ ցանկացել է պարոն Մարգարյանը։ Կուսակցական ընկերներն են պատմում, Անդրանիկ Մարգարյանը կողմ էր բանակցությունների արդյունքում խնդիրների լուծմանը։ Անդրանիկ Մարգարյանն իր վարչապետության ժամանակ հայտնի էր քաղաքական տարբեր ուժերի հետ շփումներ, հարաբերություններ պահելու ունակությամբ։ Գոնե վերջի մի քանի հարյուրամյակների ընթացքում մենք չենք ունեցել հասարակության կողմից սիրված պետական գործչի։ Պետական քաղաքական գործչի, որը տարիների ընթացքում իր ապրած ու աշտած կյանքով կարող է հասարակությանը ցույց տալ, թե որն է այդուհանդերձ ճիշտ պահվածքը որպես պետական քաղաքական գործչի։ Հայաստանի ամենաերկարակյաց վարչապետ Անդրանիկ Մարգարյանը հունիսի 12-ին կդառնար 65 տարեկան։ Անդրանիկ Մարգարյանի ծննդյան օրվա կապակցությամբ նախագահ Սերժ Սարգսյանը Արցախի նախագահ Բակո Սահակյանի հետ այցելեց Կոմիտասի անվան այգու Պանթեոն։ Հարգանքի տուրք մատուցեց պետական քաղաքական գործչի հիշատակին։ Անդրանիկ Մարգարյանը 2000-ին դարձավ Հայաստանի վարչապետ։ Ղեկավարել է կառավարությունը մինչև 2007 թվականի մարտ։ 2007-ին հանկարծամա է եղել սրտի կաթվածից։ Պարգևատրվել է Սուրբ Մեսրոպ Մաշտոցի շքանշանով, Վազգեն Սարգսյան Գարեգին Նժդե մեդալներով, ԵԿՄ Վազգեն Սարգսյան շքանշանով, ոստիկանության Արամ Մանուկյան մեդալով, Ֆրիթյոֆ Նանսենի հիմնադրամի Ֆրիթյոֆ Նանսեն մեդալով։ Նաիրի Մուրադյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։